Անհավանական պատմություն, կապիկի որ բացած ձակուկի վախերն ու էկ առյուծի մարդկային արարքը։ Ամեն ինչ սկսվեց այն պահից, երբ երկու լուսանկարիչ որոշեցին գնալ սաֆարի հյուսիսային Բոտսվանա։ Այդի ժամանակ նրանք նկատում են էկ առյուծի, որը սպանել էր շնակապիկների ցեղի էկ բաբուինին։ Այնուհետև իրադարձությունները զարգանում են անհավանական կերպով։ Լուսանկարիչները նկատում են, որ սպանված բաբուինի գրկում ծվարած է նրա փոքրիկ ձագը։ Երբ առյուծը պատրաստվում էր իր հետ տանել կապիկի մարմինը, ձագը պոկվում է սպանված մորից և փորձում բարձրանալ ծառը, սակայն նա չափազանց թույլ էր։ Առյուծը մոտենում է փոքրիկին, և այդ պահին բոլորը սպասում էին արյունալի հաշվի արդարի։ Սակայն, դիզարմանը սականատեսների, առյուծը փոքրիկ բաբուինի հանդեպ ոչինչ չի դրսևորում, բացի հետաքրքրասիրությունից։ Նա սկսում է խաղալ վախեցած փոքրիկի հետ, որը վնասվածքներ ուներ։ Բաբուինի ձագը փոքրինչ հանգստանում է և սկսում խաղալ առյուծի հետ։ Մյուս էկ առյուծները ևս մոտենում են փոքրիկին, ոչ մի ագրեսիա չկար, մինչև արու առյուծի մոտենալը։ Սակայն վերջինս իր զայրալից մռնչոցին արժանի պատասխան է ստանում էկ առյուծների կողմից։ Հարևան ծառի վրա հավաքված էկ բաբուինները հետևում էին իրադարձությունների զարգացմանը, և երբ հարմար իրավիճակ է ստեղծվում, նրանցից մեկը ցատկում է ներքև ու փոքրիկ բաբուինին տանում իր հետ։